Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանն առաջիկա շաբաթներին արդեն կարող է կանգնել դատարանի առջև։ Իգլայի աղմկահարույց գործով նախաքննությունն ավարտվել է, մոտ 3 ամիս կալանավորված Սամվել Բաբայանին առաջադրված մեղադրանքներն էլ փոփոխվել են։ Ինչպես ազատությանը տեղեկացրեց Բաբայանի փաստաբան Ավետ Իսխալաշյանը, Արցախի հերոսն այժմ մեղադրվում է Զենքի ապօրինի շրջանառության և փողերի լվացման մեջ։ Նախաքննությունը ավարտվել է։ Մեղադրանքն է փոփոխվել, ասեք ինչ է եղել։ Զենքի մաքսանենգությունը դուրս է եկել։ Դա ինչ է ենթադրում, այսինքն որ Սամվել Բաբայանը ըստ էության կապ չունի Զենքի ներկրման հետ։ Եթե այդ առումով մեղադրանքը վերացվել է, ուրեմն այո, կապ չունի։ Ավելացել է 190 հոդվածի առաջին մասը։ Այսինքն մի հոդվածը դուրս է եկել, մեկ ավելացել է։ Այո։ Գործի նյութերն արդեն տրամադրվել են կողմերին, դրանց ծանոթանալու համար Բաբայանն ու նրա փաստաբանը 10 օր ժամանակ են խնդրել։ Մեղադրանքների փոփոխությունից հետո Սամվել Բաբայանին այժմ առավելագույնը 13 տարվա փոխարեն սպառնում է 11 տարվա ազատազրկում։ Սամվել Բաբայանը ծանոթ է այս փոփոխություններին, իր կարծիքը կարող ենք իմանալ, թե ոչ։ Ինչ կարծիք է նա, ինչ է ասում, ընդունում է որոշակի, չի ընդունում։ Ոչ, Ավետ Իսխալաշյանի խոսքով գործի վերաբերյալ առավել մանրամասն կխոսեն մի քանի օրից, նյութերին ամբողջությամբ ծանոթանալուց հետո։ Հիշեցնենք, Սամվել Բաբայանը ընդդիմադիր Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի համակիր էր և ձերբակալվել էր մարտի 22-ին, խորհրդարանական ընտրություններից օրեր առաջ։ Դաշինքի առաջնորդներից Ռաֆի Հովանիսյանը օրերս ազատության հետ զրույցում հայտարարել էր, որ քաղաքական դրդապատճառներից բացի Իգլայի գործի ետևում նաև նախագահ Սերժ Սարգսյանի և Սամվել Բաբայանի անցյալում ունեցած հարաբերություններն են։ Չեմ ուզում թեթևացնել իմ խոսքը, ասում եմ, որ սա քաղաքական դրդապատճառ, ինքը քաղաքական բանդարգյալ է, բայց եթե ուզում եք իմ անձնական դեսագետը, վերլուծությունը, այն է, որ նաև իրենց անցյալի հետաքիզը որպես պաշտոնյաներ և որպես անհատներ, գործիչներ, նաև իրենց դերակատարումը ունեն, թե եթե ոչ ժամանակի ընդրության հետ, կոնե նրա հետ, որ ինքը այսքան ամիսներ կալանքի տակ է։ Եվ եթե ճիշտ է, այո, մեզ մոտ մեկ-մեկ վրեժխնդրությունն է և հիշաչարությունն է, որոնք դանող արժեքներ են և չապանիշներ և ոչ անպայման սահմանադրությունը և օրենքը։ Թեև Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքը քաղաքական ենթատեքստ է տեսնում Բաբայանի ազատազրկման մեջ, ինքը Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարարը նման հայտարարություն առայժմ չի արել։ Իգլա տեսակի զենիթահրթիռային համալիր տեղափոխելու փաստի արթիվ հարուցված քրեական գործով ևս մեկ անձ է կալանավորված՝ Բաբայանի մարտական ընկեր Սանասար Գաբրիելյանը։ Նա այժմ մեղադրվում է միայն ապօրինի Զենքի շրջանառության մեջ։ Գաբրիելյանն ըստ նրա փաստաբան Կարապետ Աղաջանյանի մասնակիորեն է ընդունում մեղադրանքը։ Մասնակի ընդունումը մեղադրանքը ոչ թե կոնկրետ պահելու Զենք, այլ այն անձանց հետ որդի մեջ մտնելու, որոնք որ փաստորեն իր հույսերը չարդարացրեցին, որովհետև իր մոտ նպատակը եղել է Զենք ձեռք բերել մեր բանակի համար, զինված ուժերի համար, և այդ առումով լինելով գործարար հանձնավորություն և նախկինում պատերազմում մասնակցած և այդ ապրիլյան պատերազմներին նույնպես եկե մասնակցել էր, ցանկություն էր ունեցել, որպեսզի բանակի համար Զենք ձեռք բերի և օրինական ճանապարհ։ Այս գործի շրջանակներում Թբիլիսիում ձերբակալվել էր նաև Ոմեն Ռոբերտ Ան, գլխավոր դատախազությունը դիմել էր վրաց գործընկերներին ՀՀ քաղաքացուն Հայաստանին հանձնելու պահանջով։ Դատախազությունից այսօր ազատությանը փոխանցեցին, որ մինչ այս պահը վրացական կողմից որևէ պատասխան չեն ստացել։